ձեր տուն որ փորձել էին պայթուցիկը նետել, բայց ըստ էության հարևանի տուն էր այդ պայթուցիկը մուտ գործել։ Պամելքունյան, ամեն դեպքում ձեզ հրավիրեցին նախաքննական մարմին, հարցաքնվեցիք դուք։ Այո։ Հա, եւ որովե ինչ պարզաբանում տվեցիք, էլի, այսինքն ինձ ձեր հայտարարությունը գնում է եւ իրանք խնդրեցին, որ ոչ մի բան չասենք, միջև ավարտել քննությունը։ Իսկ անձանց, որոնք որ կալանավորվել են, դուք երբևից է ծանոթ եք եղել, ծանոթ չեք եղել, ինչ-որ փորձեր եղել են ձեր հետ շփման։ Չէ, ես մենակ գիտեմ, որ դաշնակցությունից են կազմակերպիչներն էլ, կատարողներն էլ, կամ բան գիտեմ։ Պամելքունյան ջան, իսկ դեպքից հետո ինչ-որ անվտանգության համապատասխան քայլերի գնացել եք հաշվի առնելով, որ փորձել էին պայթուցիկ նետել ըստ էության հարևանի բակե պայթուցիկը։ Իհարկե, ես հիմա ավելի զգուշ եմ, քան ծանր չէ։ Ինչ առումով զգուշ, հայտարարությունների հետ կապված քայլերի մասով։ Իմ մասը կատարած գործողությունները, այնենց գործողությունները մանանում, որ ասենք անվտանգ լինելի։ Իսկ տանը տեսախցիկները տարածքներում ավելի ուժեղացրել եք, հսկողությունը ավելի ուժեղացրել եք, հա՞, Ամերիկանյան։